օրեր առաջ Գարիկ Պապոյան ընտանիքի հետ միասին մեկնել է Եգիպտոս հանգստի։ Նա Instagram-յան էջի story-ի բաժնում պատմել է, թե ինչպես է Եվրատեսիլ 2022-ի մրցանակը բաշխությունը մեկնաբանելուց շամեր անց ընտանիքի հետ միասին ուղևորվել Եգիպտոս։ Մարիաննա Վարդանյանը Instagram-ի էջի story-ի բաժնում պատմել է, ինչպես են հանգիստ անցկացնում երեք երեխաների հետ եւ նշել, որ սպասելիքների նշաձողը պետք է համեմատաբար ցածր լինի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։